Ընկերություններն են, որոնք փոքր կոչվածն ձեր միջոցով։ Այո, քննիչը դիտումը ընկերությունը քննիչի ընկերությունը ահաբեկտորենին եւ օգտական պետին այնտեղ պատասխանները, ինչպես նաեւ դատարանի դուրտությունը եւ դատարանի հայտարարությունը, դատարանի ներկայացվեցին Պաշտպան Պողոսյանի կողմից նշված հաստատքները, հարգելի մեղադրանքի կողմ անհրաժեշտություն կա, որպեսի ծանոթանաք ներկայացված նյութերին։ Ոչ, ներկայացված նյութերը կցվում են գործի նյութերին։ Դատարանը լսել է դատավարության մասնակիցների դիրքորոշումները։ Դատարան արձանագրում է, որ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 43-րդ հոդվածից բխում է մեղադրյալի անվաստանալի պարտականությունը չմեկնել այլտեղանք առանց վարույթ իրականացնող մարմնի թույլտվության, վարույթ իրականացնող մարմնի թույլտվությունը կարող է արտացոլվել նաև դատարանի արձանագրային որոշմամբ։ Միաժամանակ դատարան արձանագրում է, որ սույն քրեական գործի շրջանակներում դատավարության որևէ փուլում Յուրի Խաչատուրովի սահմանահատումների արգելք կիրառված չէ, մինչ դատական վարույթի ընթացքում, հաշվի առնելով, որ գործում առկա չեն այդ մասին վկայող փաստաթղթեր, միաժամանակ դատարանը արձանագրում է, որ նման արգելք կիրառված չէ նաև դատարանի կողմից։ Հետևաբար դատարան արձանագրում է, որ միջնորդության պահանջը Յուրի Խաչատուրովի սահմանահատումների արգելք վերացնելու վերաբերյալ առարկայազուրկ է, հաշվի առնելով, որ դատարանը չի կարող վերացնել այն, ինչը սույն քրեական գործով վարույթն իրականացնող մարմնի կողմից դատավարության որևէ փուլում չի կիրառվել։ Ինչ վերաբերում է միջնորդության երկրորդ պահանջին, ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության պարտավորեցնել սահմանահատումների արգելքը կիրառելուն, վերացնելուն, ապա դատարանը արձանագրում է, որ իրավասու է կատարել միայն այն գործողությունները, որոնց կատարման համար լիազորված է սահմանադրությամբ և օրենքներով, դատարանի լիազորության մեջ չի մտնում նման գործողություններ կատարելու իրավասությունը։ Դատարանը միաժամանակ արձանագրում է, որ Յուրի Խաչատուրովի նկատմամբ ոստիկանության կամ ազգային անվտանգության ծառայության պաշտոնական անձանց կողմից որևէ ոչ իրավիճակ գործողություններ կատարելու դեպքում նշված գործողությունները կարող են վիճարկվել պաշտպանության կողմի կողմից օրենքով սահմանված ընթացակարգերի շրջանակներում, եթե պաշտպանության կողմը գտնում է, որ թույլ են տրվել գործողությունները, որոնք պարունակում են քրեական օրենքով նախատեսված արարքների հատկանիշներ, ապա պաշտպանության կողմը կարող է դիմել իրավասու մարմիններին։ Նշված պատճառաբանությամբ դատարանը գտնում է, որ որոշումը չի կարող բավարարվել։